Ձեփի ուրը Լարան ու Ասյան Սփյուռքի նախարարության Արիտուն ծրագրի 7-րդ փուլի մասնակիցներն են։ Ծրագրի նախորդ 6 փուլերի ընթացքում արդեն Հայաստանում են եղել մոտ 720 երիտասարդներ աշխարհի 27 երկրներից։ Այս փուլին մասնակցում են 65-ը 11 երկրներից։ Ընդանիքը համոզեցինք, որ լավ ժամանակ կդանցնենք։ Գիտեք, որ հայ ընդանիքը այդպես է, չիսուկ էր, որ ժզավակ հերու էր, տա։ Կիչմը համոզելիս երգար դևեց, բայց հիմա հերացայնեց անունց և անունքը շատ քո են, որ ասեմ։ Առաջից եմ, որ շատ լավ են և անունց կաղում ենք շատ հանքիստ ենք։ Մենք ապրում ենք Ղազախի հայկական ընտանիքներում։ Շատ հյուրընկալ ընտանիքներ են։ Մեզ դուր եկավ, ինչպես մեզ ընդունեցին։ Շատ կուզեի տեսնել Էջմիածինը Սևանում լինել։ Ձեր հայրենիքն ենք ձեզ ցույց տալիս։ Եվ ցույց ենք տալու հայրենիքը տեսարժան վայրերը, որոնց մասին դուք գուցե կարդացել եք կամ լսել եք ձեր ծնողներից։ Եվ հիմա եկել եք, որպեսզի տեսնեք, ձեր տակ շոշափեք, շփվեք մարդկանց հետ։ Դուք ճամբարում հնարավորություն եք ունենալու դասախոսություններ լսել, խաղեր խաղալ հայրենագիտության վերաբերյալ, ավելի շատ հասկանալ, թե ինչ է հայրենիքը։ Ատոմ Մխիթարյանը նշեց, որ Արիտուն ծրագրի նպատակն է ոչ թե երիտասարդներին ասել եկեք Հայաստանում ապրեք, այլ ծանոթացնել նրանց իրենց հայրենիքի հետ։ Երիտասարդներն էլ իրենց հերթին խոստացան, որ ամեն կերպ փորձելու են պահպանել կապը Հայաստանի հետ։ Ուզում եմ այստեղ սովորելու գալ ապագայում։ Քույրիկիս պես եղած է, Հայաստանում կուզես ապրել։ Այո, կպապակեմ։